Բակալություն, ճիշտ ասած, ես սոթանավակային գործողումից եմ գալիս հիմա, բայց այն ինչ որ էստեղ լսեցի, թույլատալի եմ, որ ես, պարոն Գրիգորյան, պարոն Հակոբյան, թույլատալիս, որպեսզի ես արձագանք եմ, չեմ կարող չարձագանքել, բայց մի անգամ ասել եմ ստեղ Վլադիմիր Վարդանյանին, ստեղ ցուցումներ տալու, ինչ որ բաներ անելու, որ ուրեմն հատուկ ինչ-որ մասնագիտացված չպետք է մարդիկ լինեն, որ վերկեն աստեղից ասեն, կա դիսկուրս, բարինենք դիսկուրսը լսենք, գնանք, հիմա եկել ենք ստեղ ինչ են քննարկում, ասենք դուք որպես նաև նախագահող պետք է թեմայի շեղումների ժամանակ թույլ չտաք, որ շեղվեն, իսկ եթե շեղվեն, բոլոր ելույթները պետք է շեղվեն, այն ինչ որ ասվելա շատ ճիշտ է եղել, այն ինչ որ ասվելա քաղաքապետարանի հետ կապված, եւ ինչ որ Ուրիխանյանը ինչ որ ասելա արձագանքել է դրան, որտեղ համարժեք արձագանք, պետք չի, որ մեկս մյուսին անընդհատ արձագանք ձայնագրված ստուդիա մենք ուրեմն ստեղ ցուցադրենք, ուրեմն նորից եմ ասում, որևէ մեկը ցուցում, խորհուրդ, չգիտեմ ինչ-որ մեծավարի բաներ անելու, և շատ շատերն էլ պետք է մեծերի գործերին չխառնվեն, նաև էլ պետք է ասենք, պետք է ես չեմ ուզում հին բաներ ասեմ, պետք է քաղաքական ճանապարհ ասնենք, վաստակ ունենանք, տես բաներ չեմ ասում, բայց պետք է գնալ ճիշտ ճանապարհով, հիմա ասենք մենք ինչ ենք ստեղ քննարկում, այո, ներդրողների հետ Հայաստանում աշխատանքը զրոյական մակարդակի վրա է, վաղը չէ մյուս օրը կլինի, այսօր քանիսն է, 3-ը թե 4-ը, այսօր ամսի 4-ն է, վաղը վիճակագրական կոմիտեն կհրապարակի թվեր, եւ դուք կտեսնեք, որ այն ինչ որ ես ասում էի հունվար, հունիսի հետ կապված, հունվար սեպտեմբերը ավելի խայտառակ վիճակա լինելու, երբ որ ասում եք ներդրողների հետ աշխատեք, բարի եղեք, ցուցաբերեք համապատասխան մակարդակ եւ աշխատեք, ոչ թե ստեղ դասագրքային, ինչ գիտեմ, կիսաշփիտներով, բաներով գնացեք, մտածեք, որ Հայաստան ներդրում չի գալի, եւ ստեղ մնացած բոլոր բաները հենց հենց արձագանքներ են, նորից եմ կրկնում, բարգավաճ Հայաստանի, որևէ մեկը թող ցուցում կամ հրահանգ չտա, որտեղ այդ իրանքը ոչ ունեն, ոչ էլ ունենալու են, այսքանը։